Ամինասյան քիչ առաջ փաստաբան ասաց, որ Լևոն Քոչարյանի գործը պարզապես իրավական բեսպրիդել էսպես որակեց։ Խնդրում եմ ասեք, սա օրինաչափ է, ասես դարձել մեր իրավական համակարգում էս բեսպրիդել։ Օրինաչափ բառը չի օգտագործի, սա արդեն տրադիցիա է դարձել այս իշխանությունների կողմից, թե Լևոն Քոչարյանի և թե նաև այս պահի դրությամբ 700 բերման ենթարկվածների մասով ուղղակի իրավական աննորմալություն է կատարում, չկա այստեղ իրավունք, այստեղ կա ընդամենը իշխանության կամքը և քաղաքական պատվերը ու դրա հլու հնազանդ կատարող իրավապահ համակարգ, քննչական մարմիններ, առանձին դատավորներ և որ ամենասարսափելին այն է, որ այս մարդիկ թքած ունեն բառիսպունի մաստով, սահմանադրության, օրենքի, իրավունքի գերակայության սկզբունքների վրա։ Պատկերացրեք, միայն վերջին սեպտեմբերի 19-20 դեպքերով շուրջ 60 անձի ապօրինի ձերբակալությունից հետո այս պահին 37 անձ գտնվում է քրեակատարողական հիմնարկներում տարբեր ժամկետներով կալանքի ներքո։ Ընդ որում մեծամասնությունը, երբ որ ծանոթանում ես գործի նյութերին, բացարձակ որևէ հիմք չկա, հիմնված են բացառապես ոստիկանների ցուցմունքների վրա, որ ինչպես գիտեք, թե միջազգային դատական ացիաներում համարվել է ոչ իրավաչափ, ոչ ճիշտ իրավունքի գերակայությունը ոտնահարող մոտեցում, այլ նաև չկա ուղղակի որևէ փաստագրված ապացույց, որ որևէ կոնկրետ անձ բռնություն է գործադրել կամ կիրառել է ինչ-որ մի բան, հա, ասենք ոստիկանության աշխատակիցների նկատմամբ։ Հակառակը, մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ ոստիկանները, կարմիր բերետները, կարմիր սև ու բազմագույն բերետները ինչպիսի բռնություններ ու դաժան վերաբերմունք են ցույց տալիս իրենց դժգոհություն արտահայտող քաղաքացիների նկատմամբ, ու ոչ մի, կրկնում եմ, ոչ մի պատասխանատվություն այդ անձանց նկատմամբ։ Ամենավառ օրինակը նույն մեր Գեղամ Մանուկյանի, ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի նկատմամբ ծանր առողջության պատճառված ծանր վնասով դեպքն է։ Մինչև այսօր որևէ ձևով որևէ անձ ներգրավված չի բերետ կոչված այդ մարդկանցից, որոնք որ կրում են այդ պատասխանատվությունը։ Լևոն Քոչարյանի դեպքը բացահայտ է, չէ, այսինքն նաև տեսախցիկների առաջ է տեղ ունենում բռնությունը անձի նկատմամբ։ Հիմա այս գլխի վայր շուրջ տված մոտեցման նպատակը որն է, պարզ մի բան, իշխանությունը ամեն գնով, ամեն ջանք գործադրելով փորձում է ցույց տալ, որ իր դեմը խաղ չկա, որ ինքը պատրաստ է անցնել բոլոր սահմանները և կիրառել ցանկացած մեթոդ, որպեսզի իր աթոռին, Նիկոլի աթոռին հանկարծ որևէ ձևով վտանգ չսպառնա։ Երեկ էլ նույն Եվրոպայի խորհրդարանի ամբիոնից իր ելույթի առաջ 10 րոպեն ինչի մասին էր, բացառապես իր աթոռի պաշտպանության մասին։ Նա անգամ չի էլ խորշում, չի էլ գիտակցում կամ գիտակցելով հանդերձ չի էլ հասկանում, որ հայ ժողովրդի արժանապատվության այդ աստիճանի վիրավորող, այդ աստիճանի վտանգող վարքագծով ուղակի աշխարհին ծիծաղել է տալիս և արհամարանքի է բերում մեր ժողովուրդը, մեր պետականությունը։ Ու շատ իր հետևեք, 10 րոպե նա խոսում էր բացառապես իր աթոռի մասին, իր իշխանության պաշտպանության մասին, ինչ ժողովրդավարություն, մենք ականատեսն ենք, չէ, ու ամենավատը նաև գիտեք որն է, որ հարյուրավոր նամակներ խորհրդարանական ընդդիմությունը դիմել է միջազգային կառույցներին, իրավասու արմիններին, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող, չգիտեմ, քաղաքական հայտարարություններին հետևող, դրանք առաջ մղող ժողովրդավարության այսպես կոչված ջատագով առաջնորդվող մարմիններին, կառույցներին, զրո արձագանք։ Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանություն, Եվրամիություն, այս մարդիկ հստակ դիրքորոշում ունեն,
Նրանք պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կատարի միջազգային կենտրոնների հանձնարարությունները։ Իսկ այդ կենտրոնները գտնվում են նաև թուրք-ադրբեջանական ուղղակի այսպես աջակցության տակ, ֆինանսական, նյութական, նավթային, ամենատարբեր դրսևորումներով, որն է դիմագրավման հնարավորությունը։ Պարզ մի բան, մեր ներազգային համերաշխությունը զարթոնքը և պատրաստ լինելը ամբողջ ճակատով պայքարելու թշնամիների դեմ։ Սրան հասնելու համար շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները ճշմարտությունը նաև պետք է իմանան, որովհետև երբ մենք նայում ենք նաև եթերը, նայում ենք սոցցանցերը, այս ազգակործան իշխանության քարոշությունը ուղակի չարորակ ուռուցքի նման տարածվել է ողջ ազգի շրջանում, և նույնիսկ մարդը ողջամտության սահմաններում այլևս չի կարողանում պատկերացնել, որ չի կարող էլի բացահայտ Արցախը հանձնած ցեղասպանության մեղսակից դին, սպայական կազմին, զինվորներին, հիմա էլ երեկվա իր հայտարարությամբ հիբրիդային պատերազմի մեջ մեղադրում է ժողովրդի ըմբոստ հատվածին, ովքեր որ համաձայն չեն իրենց վարած քաղաքականության հետ, իրենց էս պարտվողական, էս հանձնվողական, էս հային ստորացնող քաղաքականության հետ։ Եվ այս բոլոր գործողությունները շղթայաբար, որ նայում ենք, հա, այսօրվա դատավարությունը նաև դրա մի փոքր դետալներից մեկն է։ Սա հայ ժողովրդի նկատմամբ ձեռնարկված թուրք-ադրբեջանական, ծայրահեղ իսլամիստական, ծայրահեղ այն վարկագիծն է, որ հայ ժողովրդի ֆակտորը ուզում են վերացնեն, այս գլոբալ ծրագրի մի մասը իրականացնող Հայաստանի գործող իշխանությունների, նրանք կարող են գործիք լինել, կարող են, չգիտեմ, դետալ լինել այս ամբողջ պրոցեսի մեջ, դրա մի մասն է, ու մի կարևոր հաստատում էլ կատարեմ։ Տեսեք, մենք երեկ լսեցինք մի մարդու խոսք այդ ամբյունից, որը բացահայտ առհամարում էր մեզանից յուրաքանչյուրի մտածողությունը, տեսածը, պատկերացրածը։ Հասկանում եք, նա խոսում է 2021 թվականի ընտրությունների մասին, երբ որ մուրճը, ձեռքը իր ամենաայլանդակ բառապաշարով, իր ճնշման, իր լծակների օգտագործման քաղաքականությամբ մարդկանց ուղակի ահաբեկում էր, եւ այդ մարդը խոսում է ժողովրդավարության մասին ու հոտնկայս ծապ են տալիս այս ստախոսին։ Ինչ ասեմ, մեզնից է կախված շատ բան, բայց մեզ ասած ես նկատնեմ հայ ազգից։